Հիշում ես, երգչուհի Էմի կար մի հատ։ Էմիի ծնողները լինեին ինչ-որ տենց բան, լրագրողներ, ինչ-որ խմբագիրներ, Սուպեր Սաքոն եմ այդ երգ ունեին իրար հետ այդ Էմիի հետ։ Այսինքն որոշակի մերձեցում կար, ոչ թե անհատ։ Ա, կարող է Սուպեր Սաքոն։ Արա կարող Սուպեր Սաքոն հետաքրքրվեր քաղաքականությամբ։ Դառնար ինչ-որ մի բան, դու դար աղբեր, որտեվ իրանք ինտելեկտի առումով իրարից շատ հեռու չեն։ Նես չի որ այն մեկը լրիվ ծայրահեղ ինա, բայց գլոբալ առումով նույն բան, այսինքն քաղաքականությամբ զբաղվելը ոչ նրա խելքի բանն է, ոչ սրա խելքի բանը։ Բայց այս մեկը դա գիտակցում է ու դա որպես բան է ներկայացնում։ Ինքը դա ներկայացնում է կոմպլեմենտար համատեքստում Ալենի, որ յանի նայեք իմ ընկերն է, արա ինքը դե ուժեղ տղա է, բայց իմ խելքի բանը չի էս, էլի դա պարզ է որ քո խելքի բանը չի, քո խելքի բանը որևէ բանը չի։ Քո գործունեությունը չպետք է ներառի ինտելեկտուալ ինչ որ պրոցեսներ։ Մտավարժանքներ չի կարելի, սա քո դա արգելված է քեզ, համար կարող չէ, աղբեր, զբոյտ է вообще ուղեղդ, մի ծանրաբեռնի։ Դի մկանա չէ՞ ամեն դեպքում դու այդ մկանը չես օգտագործես սաղ կյանք, ախպեր, հիմա թեթև ուժ տաս, ախպեր, սարված լինի, պրոբլեմ։ Տրակցնի, տա տրակցնի։